Բազում ժպիտ, բազում ծիծաղ եւ լավ տրամադրություն թողը միշտ հաղորդի ձեզ հենց Արմանդ հեռուստաընկերության ամենաուղի եթերից։ Յուրաքանչյուր վարքյան, երբ որ ժպտում եք դուք հարգարժան տիկին կամ հարգարժան պարոն, պարզապես ինձ համար մեծ ոգևորություն է։ Ընդհանրապես շատ ժպտացեք, ծիծաղեք, ծիծաղը լավ է մարդուն եւ կարծում եմ ծիծաղը մարդու դեմքի բնական վիճակն է եւ այն միշտ երիտասարդ է դարձնում։ Մնացեք միշտ երիտասարդ, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ հաճախ ծիծաղեք, քանզի ձեր հերոստա էկրաններից դուք ամիջապես ուղիղ եթերում դիտում եք մեր շոու նախագիծը Լաս Վեգասից։ Դե ի՞նչ, բարև ձեզ, եթերում մեր շոուն է։ Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր։ Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր։ Ես մի բուրմ եմ քողի, ես մի ծիլ եմ քողարդի, ես մի թերտն եմ քոծաղկի, հայրենի երկի։ Ես մի բուրմ եմ քողի, ես մի ծիլ եմ քո արդի, ես մի թերտն եմ քո ծաղկի, հայրենի երկի, Հայաստան, Հայաստան։ Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, հարցվաբուն երկիր։ Իմ պապերն են քեր շահել, իմ եղբայրն են քեզ պահել, քոնն են որդիքն իմ ջահել, հայրենի երկիր։ Եղբայրն քեզ պահել, քոնն են որդիքն իմ ջահել, հայրենի երկիր, Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Հայրենի երկիր,
Ձեր ծիծաղն ու ժպիտը միշտ ոգևորում է ինձ, ինչու, որովհետև այ հարգարժան տիկին, խոսքը սուղում եմ ձեզ, և իհարկե ձեզ, հարգելի պարոն, այո, շատ լավ է, որ համախմբված նստած եք հեռուստ էկրանի առաջ, և միշտ ընդգնդրում եք մեր շոու նախագիծը, հիշեցնում եմ ևս մեկ անգամ, 2-7-ից 8-ից երեկոյան ժամը 7-ից, դուք դիտում եք մեր շոու նախագիծը Լաս Վեգասից, և այս պահին մեր շոյական տրամադրությունն է ձեր եթերում, եկեք զվարճանանք և վերադառնանք. Աչի ինգերես Մերսեդեսի տակ իրեկամից դրանց փողերով ես ապրեմ։ Ինչ հանել։ Հետա, սաղ կյանքը տտենց կզիպշուն ես էլ։ Դու ոնց ես աղջի, կո գործիր ոնց է։ Աչի դե ես էլ հենա կո օրինակին վեկալա, ասեցի գնամ ես էլ ընգնեմ մի մաշնի տակ։ Հենա դրա շոֆերն էլ կարող է փող մոխտային ապրեմ։ Հիդո։ Աչի գնաց ու ճամփին մի թրակ հիտակ ընգա, հիմա ջարդող որ թե մեղե վերեմ ընգերպես է, հող եմ դրանց կլուկնեմ։ Աշի, ես գործը դու չպտի անես, ես գործը հարսս պտի անի, հող եմ դրա հոր կլուխն էլ ընդեղ, աշի, հեղուշ ճան, ճիշտ ասաց մենք դրան չեինք ուզում, երթվում եմ, այնա որ պտի դրան կար մի խնձոր տանեինք, չէ, գետնախնձոր տարանք, աշի, որ գետնախնձորը տարանք դրա հերն ասմա, հա ես ինչ եք բերել, ասում եմ ձեր աղջիկը ինչքան գետնի տակն այնքան գետնի վրա է։ Աղջի, ես ասում եմ, չի քիզ, գնացիք ուզիլու քիստի աղջիկ։ Ասում եմ ձեր աղջիկը աղջիկ չի, ասում եմ ինչա, ասում եմ ինչա, կնիկա, ասում եմ ոնց թե կնիկա, ասում եմ պա գող չես բավական, կնիկ ենք սարքել, տվել ենք տղուտ, այդ հող եմ ձեր գլուխը։ Ռուշնոտ մոռացիլ իր քաշի աղջիկ։ Աղջի, զզվում եմ դրանից, աղջի, տես բան չկա, հեղուշ ջան։ Աշի, սա օրը հերախոսով ենք հանա խոսըմ, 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 գլուխները ստանումա։ Աշի, են հերախոսի լարը անջատմ եմ, չէ։ Հիդո։ Էլի խոսըմ, աղջի։ Վայ, աղջի, տարի։ Աշի, ասում եմ, աղջի, մի հատ գովազդայի նսպիչում մտի, էլի չես կարը։ Աչի, որատնես բախտ, աշի։ Են վերվարաստերի ժամին, աղջի, մեկ էլ գեստերը մա կլանված լսում եմ, էին այն, ողեմ եմ պալակի գլուխ եմ, պալակի ինչերա անմ, էին այդ, աշի, տենը մա ես կլանված լսում եմ, չէ։ Աղջի գգա հերախոսով կնստի ականջի տակ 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 խոսակ շարի։ Իսկ երտա։ Ասում եմ քո նմանը պետք չպլի ձեր ընկներ, որ իմանա իր իշքը։ Այ ճիշտ ես ասում, այ ճիշտ ես ասում աղջի։ Հա։ Հետա։ Էն իշքա հեղուշ ժան, իշքա ոնց եք ինչ եք անում, յոլա գնում եք։ Լավ աղջի, տենաս ես Օբամաս որան դրվից, աղջի, լավ կեր։ Օբաման ով աղջի, ես Սևշունը։ Հա, Սևշունը աղջի, սկսարելի, վայ, իրեխուն հագիս ով աղջի։ Աղջի կամաց ես աղջանը ժարսուխուրդ եղացա։ Հա դե հեմի որ Օբաման ընտրվեց ինչ։ Ինչ։ Հա ինչ աշի։ Մեր գործերը կլավնան։ Աշի, ոչ մի բանը չի լավանալու, աշի ջան, հիմա էլ դա հիմի Օբաման որ կանի ասի մածունը սևա, նրա դեմ ով կարա խոսա։ Է, դա ճիշտ է։ Բան չի կարաս։ Է, բավական ջան, ես Աշի, հեղուշ, այդ ճիշտ է, որ քո տղեն հետա հարսիտ ինտերնետով ա գտել։ Աղջի, հա, սուս, վայ։ Այդ տղես աղջի, վայ, մեղքի է։ Աղջի, ես լացամ։ Աղջի, այդ ինտերնետի ինչ, որ մեր դուն մտար չի։ Հա։ Տղուս բախտի ինտերնետ վեց։ Այ, հող եմ տղուս բախտ են ընդեղ աղջի։ Աշի, հեղուշ ջան, մեր ժամանակը տես բանը չկար, ինտերնետ, ինտերնետ։ Ասում ես։ Բա որ ինտերնետը լներ ես Սանտրոսին կառնեի, աղջի։ Վայ։ Աղջի, ջահել սիրուն աղջիկ էի, բարձրացա սարը, տենամ Սանտրոսը ոչխաններին արածացնելով գալիցա, այնա ոչխանների մեջ ամենա սիրուն ինքն էր պսակվեցի։ Մալադից, վայ, մալադից, մալադից, է, ասում ես, բավական ջան, մի վաղ տուրիշ էր աղջիկ, բատենց էր աղջիկ, դարերը փոխվել է, աղջ ինչ ինտերնետ, ինչ SMS, դու ինչ Facebook, Adnaklassnik, հազարատ մի բան կա։ Աղջ այն օրը մտել եմ Adnaklassnik։ Է, դո։ Աղջ սա դասարանս մեռել է։ Վայ, բա քեզ ինչ եղի։
Աչի, այնց վատը զգացի, այն հա, մի հատ ինձ ուզող տակա կար, էդ էլ ամեր էլ, աչի։ Վայ, ունի չունիր, էդ մի հատ ունիրի նիվար, կնաց։ Է, հեղուշյան, հա։ Աչի, բրը մարդուս խոպան նամակ է գրըմ, ասում է, աթանիս ճան, շուտ արատուն արի, տղա ենք ունենալու։ Հետո։ Է, ինչ հետո, միջև նամակը տեղ իր հասնում, միջև աթանեսիս նստում սամալյոտը, տուն էր գալի տո, տղա էլ է ունեցի, աղջիկ էլ է ունեցի։ Աղջի, յամա քոքվածն ես եղել, բայց հեղուշ ժայր ժամանակա։ Աղջի, լավիլի, մարկանց դիմած խայտարակին, իզ ինչ քոքվածն ես։ Աղջի, առանց աթանեսի, ոնց ես տղա աղջիկ ունեցել։ Եվ ոնց դիմ։ Հեմ ետ երեխեք աթանեսիս, չեն աղջի։ Բա ինչ են, աթանեսի երեխիք։ Հետա խապել, այլ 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 խապել, ես չեմ հասկանում, ես վեր չեր սել միաթենա բանա, սաղ եթե մեն մաշկերը ձգմեն, ձգրտմեն, են մեր Այդ էր գնացեմ մաշկը ձգեր։ Աչ, լավ, հետո։ Աչ, չէ, նորը տեսա, ասեց, գնացել այի պրտես սիրուն անա։ Վայ, սիրուն։ Աչ, չէ, նորը մենակ դրա ռոժին տենայիր։ Սիրուն սելի։ Աչ, գրող էր արել, ուրեմը գնացել էր մաշկը ձգել էր, աչ, չէ, դոշեր Բավական, ույս շատ չարգնիք ես դու աղջի, շատ չարգնես է։ Աղջի, աղջի երդվում եմ, հիմա այդ ժահելները ինչ ասես անում են, աղջի, են ինչ այն ինչ են հակնում են։ Այդ բան իզ գիտեն։ Ստրինգի, մստրինգի։ Աղջի, հեղ որ ճիշտ ասած պետք մի բան ասեմ։ Ինչ եղի։ Աղջի, ասի մի անգամ ես էլ հակնեմ ճիշտ։ Վայ մի աղջի, դու հոր։ Աղջի, հակա։ Է, ո՞նա կորա, աղջի։ Աղջի, ո՞նց կորա, այ Աղջի, երթվում եմ, կորավ են, ատղե ես հարսս, ման են գալի չեն գտնում, աղջի։ Ուրիշ բաչ ունեք տնեցիկով անելու, աղջի, ոնց էի կորեմ, ատ հազա կանգնի։ Աղջի, աղջի, լարի փորձեք, ես շատ գիրեմ, աղջի, աղջի, Այ հեղուշը մալադ ես, աղջի, աղջի ենքան ման է մեկ էլ, ես կտաս հարսիտ հեղուշը աղջի, հեղուշը սպես բան էր եկ էք էք, աղջի բրդի բրդի աղջի, հին է, հին է, նայ, միադեմ լավ մաշնա, գնացինք, Դե ինչ, թող շարունակական լինի ձեր տրամադրության այս բարձրացումը և առանձնահատուկ ես ուզում եմ, որոնց միշտ ձեր ժամանցը լեցուն լինի լավ տրամադրությամբ, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Այս պահին ևս մեկ անգամ մեր շոու հեռուստանախագծի համերգային ծրագրերից մեկ հատված ձեր եթերում և իհարկե զվարճալի տարբերակ, ծիծաղ և անսահման ծիծաղ, հումորասեր և հումորաշատ մարդկանց համար։ Դե ինչ, դիտում ենք։ Ոչ ազգա, ոչ ջուր կա, ոչ ատոր, լավ կմի հեղուշ ճամբա այդ կամ բիլացիելի։ Աղեր, ուր եք տանում, ասեք, ուր եք տանում, աղեր, ուր որ տանում են ընդեղ, ոչ տելևիզոր կա, ոչ հաց կա, ոչ ջուր կա, ոչ պատառական դանակ, ոչ աթոռ, աղեր, ուր եք տանում իմ մարդուն, աղեր, ընդեղ ոչ մի բան չկա, Աղել այի հեպին ճամ, կեզ մի կոտորի է, աչիքը կոտոր մեզ մեղք ես, մեղք, աղել ուր են տանում իմ մարդին, բեսիք բայց է դիյանի մարդեր կեզ իչ կան ատանջեք անգում, աղել ուր են տանում,
սեսելի քես կոտորում ես որ ինչ է Այ հերինջան ցանը տանը ներպա ծծովի կամ պետք է կարող է հանգստանա ասելի միատ Այ այս ամս գնա մակո Այ ոնց ամեն կակրա չի Աջի դերերի բրդե մարդեր Սահքյակը քեզ տանջեն վերջում էլ անգամ մեռ ավտնա չի Դե եմ էլ մեռ եմ որ ես էլ մեռ ավախ Աջի վիզնանաց որ թողե Աջի քանի տարի կա Ախ ինչ կապ ունի Բայց քանի տարի կա դե ամոն 80 80 80 Ոչ հանց, ոչ ջուր, ոչ միրկ, ոչ կոֆե Ոչ ինչ չկա Ոչ մի բան չկա հրույ են տանում Ոչ ձեղը, ոչ աթոմ, ոչ խալածենիկ, ոչ թիվի Աշի հելո Աշի, Աշի սկարող կա մեր տուն է բերելու Այսօր մեր տաղավարի հյուրը շատ հետաքրքիր անձնավորություն է, հրաշալի երգիչ։ Մենք խոսելու ենք նրա հետ կոնկրետ երգի թեմայի շուրջ եւ առանձնապես խոսելու ենք նրա գործունեությունից, բայց այդ ամենը ընդամենը հաշված վարկյաններ հետո։ Իսկ այդ հաշված վարկյանները կարծում եմ մեծ համբերությամբ է լցում ձեզ, որպեսզի դուք սպասեք եւ իհարկե դիտեք մեր տաղավարի այսօրվա հյուրին։ Նա ժամանել է Լոս Անջելեսից եւ ստեղծելու է մեզ համար լավ տրամադրություն իր գեղեցիկ խոսքով եւ առավելագույնս երաժշտական օրվա, այսպես ասած, երաշտական օրով է լցվելու մեր կյանքը ինչու որովհետև նա սիրված երգիչ է ճանաչված երգիչ է հրաշալի ինկեր եւ հրաշալի մարդ դե ինչ հաշված վարկյաներ հետո մեր հյուրը կլինի մեր տաղավարում TK House of Brand Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկտեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Փարկատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Brand Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմսամթերքը և իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Brand Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ եւ իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել ել ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք եւ ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Բարի գալուստ Smart Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $349, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։
Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall-ը սրա լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը։ Իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնց զարդարված են ճերմակապալ ճղատներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների եւ գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան եւ աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի եւ USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram եւ Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաեւ ֆաքսի եւ փոստարկղերի վարձույթից առաջ ցուններ United Shipping and Mailboxes ապահով առաքարակումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ, մենք վերադարձանք տաղավար, իմ շատ սիրելի հեռուստատողներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր մենք ունենք շատ երաժշտական հյուր եւ բնականաբար մեր հյուրը ժամանել է Լոս Անջելեսից։ Մեր շոու հեռուստատրագրի լավագույն բարեկամներից մեկն է, իմ ընկերներից մեկը եւ իհարկե սիրված եւ ճանաչված երգիչ Գագիկ Բադալյանն է այսօր մեր շոու տաղավարում Լաս Վեգասում։ Ողջույն։ Ողջույն, Գրիշա։ Բարի գալուստ Լաս Վեգաս։ Նախ առաջի տպավորությունը Լաս Վեգասի հայկական հեռուստատեսության մասին, հետո կշարունակենք զրուցելը։ Շատ ուրախ եմ, Գրիշ ջան, որ վերջապես Վեգասում էլ մեր հայկական ինֆորմացիան կտարածվի մեր համայնքի մեջ, շատ ողջունելի է, ես շատ բնականաբար ուրախ եմ դրա համար։ Եվ ոչ միայն ինֆորմացիան, այլ նաև ձեր կատարումները, ձեր երգերը, առանձնապես քո գեղեցիկ կատարումները, քո ասելիքը, որ տարիներ ի վեր ասվում է հայության համար, եւ առանձնահատուկ նաև Լաս Վեգասում այսօր Արմաուտ հեռուստաընկերության միջոցով տրվեց հնարավորություն նաև ներկայանալի դարձնել սիրված երգիչ Գագիկ Բադալյանին։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։ Լավ, խոսենք մի փոքր երաժշտության մասին։ Նախ ուզում եմ, թե ինձ համար ամեն ինչ պարզ է, բայց հանրության համար շատ հետաքրքրում է միշտ, ուզում եմ տնդղել քեզ մի փոքր եւ սկսել սկզբից։ Ինչից սկսվեց երգը, ինչու սկսվեց երգը եւ արդյոք արժեր երգել։ Փոքր հասակում 4 տարեկան էի, ես հայրս ինձ դհոլ էր նվիրել, զգացել էր ինչ որ մի երաժշտական ունակություն եւ սեր, եւ ես այնց դհոլը խփում էի ու երգում էի։ Այդպես արդեն մնացած գործը մայրս խմբակների դիմեց ինձ երաժշտական, ընդունեցին Ղուկաս Ղուկասյանի անվան Պիոներ պալատի Հակոբ Արաբյանի, ինչ տարիներ էր Ղուկաս Ղուկասյանի անվան Պիոներ պալատ, այո, Հակոբ Արաբյանի ժողովրդիկների խումբն էր, ղեկավարությամբ Հակոբ Արաբյանի։ Այնտեղ բնականաբար ես գնացի որպես հարվածային գործիքների, այսինքն դհոլ, դերևս երկի հետ կապ չունի, երկի հետ այդտեղ որպես դհոլ հարվածային գործիքների վրա, եւ ես սովորաբար մի քիչ շուտ էի գնում փորձից նախքան սկսելը, եւ սկսում էի փորձել ու նվագել ու երգել։ Հետո երբ որ ղեկավարը գալիս է, տեսնում էի ես ինչ որ նվագում ու երգում եմ, բան ասես, այդ դա դու երգիչ, երգում ես, լավ երգում ես, դու երգիչ ես, արի դոլը տարգի։ Այդպես սկսեց երգի ճանապարհը, այո։ Լավ, հետաքրականը գիտես ինչումն է, նախ մենք ունենք տեսանյութ քեզ մանկական տարիներից, այդ Ղուկաս Ղուկասյանի անվան, այդ Պիոներ պալատը, չէ՞ կարծում ճիշտ տեսանյութն ենք ցուցադրելու, եւ առասարակ ժողովրդական երգի ընկալումը, դες այդ ժամանակահատվածում կարծես թե ժողովրդական երգը մի տեսակ երիտասարդների, պատանների մանկության համար այդքան էլ ընկալելի չէր, որովհետև չէ, միշտ հիշում եմ տատիկս էր սենց ժողովրդական երգը վայելում, հետո սենց մեծ ահասակների համար էր կարծես թե ժողովրդական երգը առանձնահատուկ ընկալելի, մանկություն էր, անկախ ամեն ինչից ուզում էր ուրիշ ձև դրսևորումներ ունենալ, այս ժամանակ ավելի հարգի էր Բոնի Էմը, չգիտեմ, Մյուս, Ալլա Պուգաչովա, բան, ժողովրդական այդ զգացմունքը որտեղից քո մեջ։ Գրիշ ջան, ասեմ, որ
մորս մոտ, մայրիկս իր դպրոցական տարիներին, ինքը լավ ձայն ունեցել է և երգել է, բայց դպրոցում, հենց ամուսնացել է, արդեն կարիերան վերջացել է, ըստ հայկական զորույթների։ Ուզում ես ասես գեներով փոխանցել։ Գեներով, այո, մորիցս ես կասեի, և միշտ տանը, ասենք, երգում էր ու ես լսում էի, որ երգում էր, բնականաբար երգում էր ժողովրդական, ու դա ինձ տպավորվեց իմ մեջ։ Իսկ դուք տանը քանի երեխա էիք։ Այդ ժամանակ երկու, ես և քույրս, հետո մեզ… Իսկ քույրդ նույնպես երգում է։ Երաժշտական է, բայց չշարունակեցինք։ Չշարունակեց, որովհետև եթե մայրիկը երգում էր, ուրեմն ինքնին ակնկալում էր նաև քույրը, չէ, ասենք, իր մեջ ընկալում էր այդ ամեն ինչը։ Գուկաս Գուկասյանի այդ Պիոներ պալատի սաները միշտ արդարացրել են իրենց, այդ թվում նաև դու, որ հիսոր արդեն մեծ համբավ ես վայելում, սիրված ես, ընդունված ես, բայց ես ուզում եմ նորից այդ տարիների վրա մնանք, այս պահին մի գեղեցիկ տեսանյութ դիտենք, որտեղ դու 9 տարեկան ես, եթե չեմ սխալվում, և ուղղակիորեն, թե ինչպես ես կատարում, քո դհոլով, երևի թե հայրիկի նվիրած, չէ, կարծում եմ, դհոլով ինչ-որ գեղեցիկ գործ ես երկում, արի այդ տեսանյութը դիտենք, վերադառնանք շարունակենք։ Հետաքրական մի տեսանյութ, շատ-շատ երգիչներ, բազմաթիվ արվեստագետներ, երբ որ խոսում են սիրելի երաժշտատողներ, առհասարակ իրենց մանկության տարիներից, հենց այս անգամ արդեն վստահաբար ասում եմ, որ Գագիկ Բադարյանը փաստով է ներկայանում, որովհետև շատ-շատ են ասում, թե 6 տարեկանից երգեցիք, 4 տարեկանից երգեցիք, բայց փաստ չկա, բայց Գագիկ Բադարյանի պարագայում մենք փաստացի ենք այդ ամենը ձեզ ներկայացնում, այս տեսանյութը մի փոքր հին տեսանյութ է, կներեք որակի համար, բայց ամենայն դեպս երգը հասկանալի է և շատ ընկալելի և շատ սիրելի, դիտում ենք և վերադառնում։
Ես կարծում եմ այս ամենը պարզապես լավ տրամադրություն հաղորդեց ձեզ յուրականչուրի իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, քանզի 9-ամյա Գագիկ Բադալյանը այսօր, որ արդեն բավականին պատկանելի եւ հրաշալի տարիք ունի, իմ տաղավարում է եւ իհարկե մենք խոսում ենք նրա երկարվեստի ճանապարհի մասին եւ առանձնահատուկ նաեւ դեր առջեւում շատ հետաքրքիր տեսանյութեր ունենք։ Պիոներ պալատում պաստորեն քեզ նկատեցին, այնուհետև դղոնը թողեցիր մի կողմ, անցար երկարվեստին։ Իսկ երկարվեստի շարունակական այդ ճանապարհին ինչ ճանապարհներ անցար, այսպես կարելի ասել։ Ես ասեմ, որ երբ այդ խմբով մենք գնացինք իմ առաջին կարևորագույն այս շապավենը, առաջին կարևորագույն համերգներից մեկն էր, որտեղ Ֆրանսիայում էր, դա։ Որտեղ Ֆրանսիայում էր այս համերգը, խնդրեմ։ Դա այն տարիներն էին, երբ որ Հայաստանում մոմի եւ պատերազմական տարիներ էին։ Եվ երբ վերադարձա, ես 90 թվին ընդունվեցի հատուկ զայնի պահպանման երաժշտական դպրոց։ Դավիթ Զայլյանն էր տնօրենը, Սպենդիարովի առաջի հարգը այդպես էին անվանում, դա հատուկ ձայնի պապաման երաժշտական դպրոց։ Այնտեղ, որ ընդունվեցի, իմ դասատուն Հովանես Բադալյանը մեր երջանկայի շատակ Հովանես Բադալյանը, մեր մեծագույն երկիշներից մեկը, լեգենդար անվանի եւ լեգենդար երկիշներից մեկը, հայկական ժողովրդական երգի հիմքերից մեկը, կարելի ասել։ Ահա, եւ հետո եւ մի հոյակապ անձնավորություն, դա երկի մասին բոլորս ենք տեղյակ, շատ բաներ սովորեցի, խստապահանջ էր, բայց այնպես հաճելի մոտեցումով, որ ասենք… Ես առաջարկում եմ մեր մեծերի մասին խոսենք գովազդային դաշտատարից։ Շատ բարի։ Իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, առջևում ունենք անակնկալ տեսանյութեր եւ բնականաբար հետաքրքիր զրույց Գագիկ Բադալյանի հետ։ Ես առաջարկում եմ չփոխեք կայանը, այս պահին մեզ մոտ գովազդային դաշտատար կլինի, կվերադառնանք, կշարունակենք։ Ուզում եմ ժպտակ անդ մեջ եւ ուզում եմ այսպես ժպտակ ինչպես Հոլիվուդն է ժպտում եւ ունենալ բարձր տրամադրություն եւ հիշեք, որ կարող եք միշտ ունենալ գեղեցիկ ատամնաշար եւ առանձնահատուկ նաեւ սիրելի հեռուստատեսողներ բուժել ձեր ատամները, այնպես որ այս ամենը ձեզ կա հնարավորություն Լաս Վեգաս քաղաքում Smiles Today ատամնաբուժական կենտրոն, որը գտնվում է 3225 South Rainbow Boulevard հասցեում, գովազդե մեր եթերում։ Բարի գալուստ Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $349, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական եւ թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։
Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall-ը սրա լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը։ Իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնց զարդարված են ջերմակապած ճղարկներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալի սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթից առաջ այցուններ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Հարգելի կանայք եւ աղջիկներ, ունեցեք ընդմիշտ գեղեցիկ եւ հմայիչ տեսք եւ իհարկե չմոռանաք վարսահարդարված տարբերակների մասին, իհարկե նաեւ դիմահարդարված տարբերակների մասին, ինչու, որովհետեւ Jasmine's Beauty Studio-ն գեղեցկության այս սրահը ընդմիշտ պատրաստ է գեղեցկացնել եւ կրկնապատկել ձեր գեղեցկությունը։ Այնպես որ սիրելի կանայք եւ աղջիկներ, 4075 South Durango Drive հասցեում գործում է այս հաստատությունը, օգտվեք նրանց ծառայություններից։ Նրանքով այս պայը միացան մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր իմ տաղավարում ունեմ շատ հրաշալի հյուր, մեր շոուի լավագույն բարեկամներից մեկն, ով ժամանել է Լոս Անջելեսից, հրաշալի երկիր Գագիկ Բադալյանն է, և մենք խոսում ենք նրա անցած ճանապարհի մասին։ Հետաքրքրական ճանապարհներ, երիտասարդ հասակում, պատանեկական հասակում, ինչու՞ չէ, նաև որովհետև դու քիչ առաջ ասացիր, որ ուսանել ես հայ մեծանուն ժողովրդական երկարվեստի կատարյալ դեմքերից մեկի մոտ, Հովհաննես Բադալյանի մոտ։ Հիշողությունները իհարկե այսպես արևափայլ են, և բնականաբար այդ փայլող հիշողություններից մի քանիսը մեզ ներկայացրու խնդրեմ։ Ինչպիսին էր Հովհաննես Բադալյանը կյանքում աշակերտների հետ, և առհասարակ արդյոք հաճելի էր նրա մոտ ուսանելը։ Շատ հաճելի, շատ հաճելի, նախ ասեմ, որ շատ բարի և ցանկացող և կամեցող դասատու։ Փորձում էր միշտ իր ուսանողներին այդ իր աջակցությունը, որտեղ հնարավորին չափով հնարավոր է հանրությանը ներկայացնել։ Կան դասատուներ, չէ՞, մի քիչ ավելի տարբեր են, բայց Հովհաննես Բադալյանի դեպքում, որից ես անչափ շնորհակալ ու գոհ եմ, և միջև կյանքիս վերջ, որտեղ շատ բաներ եմ սովորել, թե մարդկային և իհարկե թե արվեստի և ժողովրդական երգի հետ կապված։ Հետաքրական է, գիտես, դու հիմա խոսում ես, և քո աչքերի մեջ առանձնահատուկ փայլ եմ նկատում, երբ որ խոսում ես այդ մեծանուն մարդու մասին։ Շատ անգամ ափսոսում եմ, որ հայկական հեռուստատեսությունները կարծես թե հետ են մղել անուններ, որոնք պարտադիր պետք է առաջ մղեին, ոչ թե հետ մղեին, և այսօր մենք ունենք հնարավորություն Արման ու հեռուստաընկերության միջոցով, ես նաև ուզում եմ փաստեմ, տեղեկացնեմ հեռուստատեսողներին, որ դեկտեմբերի 1-ից Արման ու հեռուստաընկերությունը կսկսի հետաքրական շարք մեր մեծանուն մարդկանց մասին, և շատ կարևորի անուններին, որոնք իրոք պատմություն են և պատմություն են դրել ժողովրդի կյանքում, և առասարակ հայ պատմության մեջ, թե մշակույթի կյանքում, թե առանձնահատուկ հենց պատմության կյանքում։ Լավ, ինձ համար առանձնահատուկ մի շատ կարևոր հարց է ուզում, որովհետև ես տեսել եմ մի տեսանյութ, որտեղ Գագիկ Բադալյանը պատանի էր և երգում էր երկու մեծությունների երգիչների հետ՝ Ռուբեն Մաթևոսյան և Հովհաննես Բադալյան։ Ինչպես եղավ այդ դեմելը, և ինչպես, ինչ համերգ էր դա։ Դա նորից Ամերիկայի Միացյալ Նահանգներում կազմակերպ
կազմակերպում մեր Bravo Հայաստան փառատոնը։ Հայաստանից մոտ 150 արվեստագետներ էին մասնակից այդ փառատոնին, եւ ժողովրդական մասի համար իրենք ման էին գալի պատանի երգիչ։ Դա 94 թվականն էր։ Դրա համար անգամ իրենք մրցույթ էին հայտարարել, որպեսզի ընտրություն, այո, ընտրություն, audition, այսպես այդպես են ասում, որպեսզի մասնակցեն եւ ընտրեն։ Եվ ես ընտրվեցի, ինձ հավանեցին, ես դաշե ժամանակ Անգլիայից նոր եկե, հանգստանալու է գնացե, քանի որ դրանից մի քանի ամիսներ առաջ նորանուններ մրցույթ փառատոններ եղա երկի մասնակցողից, ոնց որ ես էի հաղթող ճանաչվել եւ մեզ տարել էին հանգստանալու։ Հետո որ եկա այդ մրցույթին մասնակցեցի, ինձ լավ հիշում եմ Հարմիկ Թադևոսյանն էր այդ Իրանահայ միության տնօր կազմակերպիչներ, ասած մազերս էլ շատ գանգրահեր էին, ես ասած հիմա էլ ոչինչ, ասած մազերը չկտրես Ամերիկայում կդրենք բաս։ Այդպես են։ Նաև էստեղ Վարսավիրել ունես, Վարսավիրես ունես Ամերիկայում։ Լավ, հետաքրական է, մենք ունենք տեսանյութը, դիտում ենք այս տեսանյութը այս երկու հրաշալի մեծությունների հետ, նաև մասնակցությամբ քո գեղեցիկ կատարումը միասնաբար։ Դիտենք եւ վերադառնանք նորի շարունակենք մեր զրույցը։ Շատ բարի։ Տեսանյութը մեր եթերում, սիրելի բարեկամներ։ Kaşir kaşir usi damata harillari laro harillari harovel ho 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 ha
Ես կարծում եմ շատ շատերի մոտ պարզապես մեծ հիշողություններ արտացրեց այս ամենը եւ կարծում եմ նրանք, ովքեր որ առաջին անգամ մենք դեսնում այս տեսանյութը, ուղղակիորեն ավելի կոնկրետ պատկերացում կազմեցին, թե ով է այսօր իմ տաղավարի հյուրը եւ բնականաբար ես կարող եմ նրա մեծագույն հրաշալի կատարումների եւ իհարկե լավ արժեքների մասին անընդմեջ խոսել եւ իհարկե չձանձրանալ, որովհետեւ այսօր իմ տաղավարի հյուրն է սիրված երգիչ Գագիկ Բադալյանը, որը ժամանել է Լոս Անջելեսից եւ խոսում ենք նրա հետ կոնկրետ երաժշտական ճանապարհի մասին եւ առասարակ հայ ժողովրդական երգի մասին։ Հայ ժողովրդական երգի մասին անընդմեջ կարելի է խոսել, մանավանդ քեսպես ճանապարհ անցած հրաշալի երգչի հետ եւ ընդհանուր առմամբ նաև մասնագետի հետ, որովհետև ես գիտեմ, որ դու արդեն Լոս Անջելեսում նաև ունես քո սեփական աշակերտները, որոնց կրթում ես, փոխանցում ես վարպետություն, որը շատ կարևոր է։ Իդեպ ակտիվ են առհասարակ Լոս Անջելեսում։ Այո, բազմաթիվ հետարգրողներ կան եւ ես արդեն մոտ ունեմ 15 հատ աշակերտ, տարիքը մոտ արդեն 10-ից մինչեւ 21 տարեկան այդ հասակում եւ մոտապես 5-6 հոգի ունեմ, որ ոնց այսպես ասած հեռանկար եմ տեսնում, որ լավ է, լավ է լինելու, այո, եւ աշխատում ենք, որ շատ լավ կլինի եւ կարծում եմ օրերից մի օր մենք նույնպես ականատես կդեմ քո աշակերտներին եւ իհարկե շատ ուրախ կլինենք։ Կարիերան փոխանցել եւ առասարակ մասնագիտությունը փոխանցել սերունդներին դա շատ լավ է, որովհետեւ քիչ առաջ մենք տեսանք այդ նույն փաստը, որ մեծերը երիտասարդներին տալիս են հնարավորություն, մանավանդ պատանիներին, իրենց կողքը կանգնեցնելով բեմում եւ իհարկե այդպես մեծարելով եւ սիրելով եւ ժողովրդին ընկալելի դարձնելով։ Խոսելու ենք նորից երկարվեստի մասին, շարունակելու ենք գովազդային կաշտատարից։ Շատ բարի։ Իմ շատ սիրելի հեռուստատողներ, TK House of Bread խանութ-սրահ, որտեղ կարող եք օգտվել ամեն տեսակի ձերից ճաշակին կմեղություն, ձերից համին համապատասխան համեղուտեստեղեններ, այնպես որ շտապեք, խանութը գործում է 9030 West Flamingo հասցեում, դե ինչ, շտապեք սիրելիներ։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ի հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ եւ իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել ել ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք եւ ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Բարի գալուստ Smart Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ճպիտը։ Գեղեցկացրեք ձեր ճպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $349, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։
Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall-ը սրահը լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը։ Իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածություն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնց զարդարված են ճերմակապալ ճղարկներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթից առայությունները։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Ծանրոցներ ուղարկեք դեպի Հայաստան ձեր հարազատներին և իհարկե նաև դրամական փոխանցումներ աշխարհի ցանկացած անկյուն։ Այս հնարավորությունը տալիս է United Shipping and Mailboxes ընկերությունը, որը գործում է Las Vegas քաղաքում 6370 West Flamingo հասցեում, սիրելի բարեկամներ, Unit Number 12, այս ամենը անգլերեն ուղղակի։ Իսկ այս պահին ուզում եմ հիշեցնել, որ իմ տաղավարի հյուրը հրաշալի մի անձնավորություն է, ով վաղուց մեր շոուի բարեկամն է և ուղղակիորեն իմ շատ սիրելի բարեկամներ, սիրված և ճանաչված երգիչ Գագիկ Բադալյանն է մեր տաղավարում։ Խոսում ենք երկարվեստի մասին և առասարակ այսօրվա երկարվեստը արդեն բաժանվել է տարբեր վիճակների, ձևերի, ժանրերի, խմբերի։ Դու երբևիցե փորձում ես այնպիսի երկեր կատարես, որ ժողովրդական երկարվեստից մի փոքր հեռանաս? Բնականաբար եղել են, ես անգամ տեսահոլովակ ունեմ, այո, որ ավելի մեր նոր սերունդի ներկայացուցիչների համար, այո, բայց փորձել եմ հայկականությունս պահեմ, ուղղակի դա փոփոխությունը եղել է ավելի ռիթմիկական տեսանկյունով, և ես չեմ սիրում քննադատել ճիշտ ու սխալ անել, ով ինչ անում է հալալ է, եթե կարողանում է մի լավ բան անել, որ ժողովուրդը կսիրի, որովհետև չէ, որ մեզ գնահատողը ժողովուրդն է։ Այո, եւ ընկալողն է ժողովուրդը։ Եվ ընկալողն է, եթե գնահատում են, այո, գնահատում են, սիրում են, ինչու՞ չէ, ինչու՞ չէ։ Ուղղակի մեր բոլոր այսօրվա մեր բոլոր ճանաչված երգիչներն էլ ինչ անեն, չանեն, գեղեցիկ ժողովրդական երգեր էլ միևնույն ժամանակ կողքին կատարում են, պատրաստում են, ուղղակի բոլորիս համար եկամտային… Բայց ինձ այսպեսի մի բան է տանջում, գիտես, կոնկրետ մեր ժողովրդի մեջ, մեր հասարակության մեջ առանձնահատուկ մի փոքր կարծես թե թերանում է տրամադրության գաղափարը։ Ես առանձնահատուկ կցանկանամ, որ մեր ժողովուրդը միշտ տրամադրությամբ լցվի և երգն ու երաժշտությունը ընկալի որպես տրամադրություն, այլ ոչ թե երգն ու երաժշտությունը ընկալի որպես, ասենք, բամբասանքի, չարախոսության երևույթ, որովհետև չէ՞ որ երգը, անկախ ամեն ինչից, երգը, երաժշտությունը դա հոգուս բխող ինչ-որ իմաստ է, և երգն ու երաժշտությանը քննադատելը պարզապես աբսուրդ մի բան է, ճիշտ է, կատարողին կարող ասես վատ կատարեցիր, շատ վատ կատարեցիր, կամ լավ կատարեցիր, բայց որ դու այս մի բանը չպիտի կատարես, դա արդեն կարծում եմ երգչի գործն է և ոչ թե քննադատողի գործը, դա ինձ համար այդպես եմ ես առանձնացնում։ Համենայն դեպս շատ ճիշտ ես ասում, բոլոր մեր երգիչները կլինի դա, չգիտեմ, ռեստորանային երգիչները կլինեն, թե էստրադային երգիչները, չգիտեմ, օպերային երգիչները, նրանք բոլորն են ժողովրդական երկարվեստի արմատները իրենց մեջ ընկալում են և լավ կատարում են և լավ գիտեն, թե ինչպես կարող են երգել։ Այո, Գրիշա ջան, և ես ասեմ, երևի մենք ազգերից մեկն ենք, եզակին ենք, որ մեր անգամ առիթներում հնչում են ամենատարբեր տեսակի երաժշտություններ, ամենատարբեր, անկամ մեր առիթներում կարող են այնպիսի օպերային գործեր հնչեն, թեկուզ նորացված կարգավիճակում, որ մարդը դա զգա ու ընկալի բոլորովին այլ ուղղությամբ, և շատ հետաքրքիր ձևով սիրի և ընկալի։ Լավ, ամեն դեպքում
դու վերջերս ունեցաք համերգային ծրագիր, վերջերս ասելով մի որոշ ժամանակ առաջ, եւ նախաձեռնությունն այսպեսին էր, դու եւ մեր հայ ժողովրդական եւս երկի կարևորագույն մոգիկաններից մեկ այսօրվա մեր կենթանի լեգենդներից Պապին Պողոսյանի հետ գեղեցիկ զուգերք կատարեցի, ինչ նախաձեռնություն էր եւ առասարակ ինչպես եղավ համաձայնությունը կամ համագործակցությունը։ Իմ անցած տարիներում ես բնականաբար բախտ եմ ունեցել, բախտ է վիճակվել ինձ լինել, ինչպես դուք նշեցիք, մեր լեգենդար երգիչ Հովհաննես Բադալյանի եւ Ռուբեն Մաթեոսյանի կողքին։ Եվ ես իմ կյանքի տարիները շատ թանկ եմ գնահատում եւ փորձում եմ իմ գրանցել ինչ եմ արել ես կյանքում, իմ ժողովրդի համար, թե արվեստում եւ ընդհանրապես առհասարակ։ Եվ իմ երազանքներից մեկն էր նաեւ, որ Պապին Պողոսյանի հետ մեկ բեմում ամբողջ համերգ երգել։ Ցանկությունը իմն էր, ես առաջ երգեցի եւ սիրելի մեր կենթանի լեգենդ Պարպետ Պապին Պողոսյանը ինձ չմերժեց եւ սիրով իր համաձայնությունը տվեց։ Շուտով ասեմ, որ երևի մեկ ամսից այդ տեսաժապավենը բոլորին հասանելի կլինի։ Համերգային, համերգային տեսա։ Համերգային, ես հուսով եմ, որ մենք էլ այստեղ կունենանք եւ մեր արդեն տեղական եթերների ընթացքում կարողանանք ցուցադրել այդ գեղեցիկ համերգային ծրագիրը։ Այո, մի բան էլ ասեմ, չեմ ուզում ինքնագովություն անել, բայց երևի կասեմ, ես իմ տարիքայինների մեջ երևի ամենաբախտավորն եմ, որ առիթ եմ ունեցել երգել Հովհաննես Բադալյանի, Ռուբեն Մաթեոսյանի եւ Պապին Պողոսյանի հետ։ Դրանում ինձ բախտավոր եմ համարում։ Բայց ես շատ ափսոսում եմ, որ դու չի երկեցիր Օֆելիա Համբարձումյանի հետ։ Մենք եղել ենք նույն բեմում, բայց ցավոք չեմ երկել։ Թեկուզ Վալյա Սամվելյանի հետ, նրանք անուններ են, որոնց համար թանկ են եւ աշխակավոր, եւ ուղղակիորեն ցնցվում եմ, հիանում եմ, եւ բարբերաբար ես անգամ խոստանում եմ հերոստատիտողներին, որ դեկտեմբերից 1-ից սկսվող Արմավուտ հերոստանգերության տեղական հաղորդումների շարքում մենք անպայմանորեն ենք անդրադառնալու այն հրաշալի երգիչ կատարողներին, ովքեր հայ ժողովրդի ականջներին տվեցին հայկական ժողովրդական նուրբ գործն ու երանգը, եւ բնականաբար այդպես հերոներ սերունդաստիրակվեց եւ ընկալվեց։ Գրիշան, ես էլ կներես, խոսքդ ընդհատեցի, ես էլ ի սրտե շնորհավորում եմ Armound TV-ին, հերոստանգերությանը, ավելի այստեղ տարածելու մեր թե երգարվեստը, թե ընդհանուր միանշանակ գիտես, այստեղ ողջունելի է։ Այս պահին ուզում եմ հրաժեշտ տամ իմ շատ սիրելի Գագիկ Բադալյանին, շնորհակալություն հայտնելով, որ նա եկավ մեր տաղավար, իհարկե թողելով Լաս Վեգասյան լավ գեղեցիկ գույնային տրամադրությունները, բայց ամեն դեպքում քեզ ամենալավն ու բարին եմ ցանկանում եւ ուզում եմ անդ մեջ, որպեսզի դու յուրաքանչյուր վարքյան քո գեղեցիկ գործով ուր էլ որ կլինես, արժանանաս այն բարձր աղմուկին, ինչպիսի աղմուկ միշտ արտացոլում է մեր հայ հասարակությունը ծափերի միջոցով։ Շնորհակալություն, Գրիշան։ Շնորհակալություն, որ եկար մեր տաղավար։ Իսկ այս պահին ուզում եմ հրաժեշտ տալով ձեզ ասել, ապրեք քաղաքությամբ, եղեք երջանիկ եւ ապահով, եւ ընդմիշտ սիրեք ու փայփայեք մեր երկիչներին, որովհետեւ նրանք երգում են մեզ համար։